Մարսպետն ու Վարդուհին իրար հանդիպեցին իրենց չստացված ամուսնություններից հետո։ Միջնորդի միջոցով ծանոթացան եւ կարճ ժամանակ անց ընտանիք կազմեցին։ Առաջից կինը սամբարական աղջիկ էլ է, դուսնգած, հուչի աղջիկ։ Այսօր արդեն երկու անչափահաս երեխաների ծնողները դժվարանում են մեծացնել զավակներին։ Ամուսնական զույգը կանգնել է անհաղթահարելի դարձած առողջական խնդիրների առաջ։ Ամուսինս աշխատում է օրվա հացի փողը ստեղծում, որ կարենանք մեր երեխին գրատեվենք։ Ընտանիքում յուրաքանչյուրի առողջական վիճակի, ներկայիս պայմանների, օրվա հացի, երեխաների երազանքների եւ նրանց անհանգստացնող հարցերի մասին մենք կխոսենք երկրից հիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Ուրիշ սկիզբ կիսաբաց լուսամուտներից ներս։ 30 տարեկանից ամուսնացա, 3 տարի հետո ապրեցի, տեսա, որ երեխա չկար մեջտեղ, ինչ էր լինում։ Ես իմ օժարկամքով էս հրաժարվեց իրանցից, ավել այդ ընտանիք չեմ կարում կապեմ իրանց հետ։ Այսինքն ձեզ համար երեխայի ներկայությունն է միայն ընտանիքի գրավական, ճիշտ հասկանանք։ Հա, ես թողեց հրաժարվեց իրանից, եկա ես երկրորդ։ Պատճառները հասկացաք, ինչու չէիք կարողանում երեխա ունենալ։ Ամուսնուց էր։ Ահա։ Ամուսնուց արանք բժշկի, ինձ էլ տարան իհարկել, ես ինձ դու կարաս հեղյանաս, իսկ իրան կանչին չեկա։ Ինքը վախեցա, այնպես որ չեկա, ասին կասկածանքում իրա մեջ է ինչ որ խնդիր, ես էլ թողեց եկա, որ 3 տարի պետք է հետն ապրեմ, եթե երեխա չեմ ունենալ, ինձ պետք չէր։ Ըստ ձեզ, եթե երեխա չկա, չի կարելի շարունակել ամուսնությունը։ Ասենք ես 30 տարեկան որ ամուսնացել, ես հանուն երեխայի համար, որ յանից չլավ, ես իր համար հրաժարվեցի ջրուշ երեխա սիրել, ավելավ ես իմը սիրեի։ Երկրորդ ամուսնությանն եմ ձեր ուզում առադառնալ։ Դուք ձեր կն ամուսնու երկրորդ կինն եք։ Այո։ Ինչը չի հաջողել այն դեպքում։ Էլի նույն այդ որովհետև լսեցի, որ ձեր ամուսինն ասաց, որ նա անբարոյական աղջիկ է եղել։ Հա, ես ամուսնուս։ Երկրորդ ամուսինս։ Իմ տեղեկություններով դուք երկուսն եք ունեցել ամուսիններ։ Քանիսն եք ունեցել։ Երկրորդը։ Երկու ամուսին։ Ինչպես եք ընտրել երկրորդին։ Շատ երջանիկ։ Շատ երջանիկ ընտրել եք։ Հա, երջանիկ տեսել եմ ու ամուսնացել ենք 3 օրվա մեջ։ Հարցրեցիք երեխաներ կարողանում է ունենալ թե ոչ։ Հա, ինքը իր վրա վստահ էր։ Հարցրել եք ուղիղ ոնց հասկանում եմ, հա։ Հա։ Հենց այդպես էլ հարցրեցիք։ Քեզնից երեխա լինում է թե չէ։ Տեսեք, ինքը վստահ էր։ Ու 3 օրում որոշեցիք սիրահարվել, ամուսնանալ, երեխա ունենալ։ Այո։ Չասեց, բայց սիրահարվել։ Խրինչ սիրահարվելու մասին խոսքը մենք երկու դեպքում էլ տեսնում ենք չկասեր, ինչպես լավ ժողովուրդ դուք երեք սիրահարվելով ամուսնանալ, սիրահարվելով ամուսնացեք, ինչի՞ եք, չեք ուզում մարտիկել իրենց ընտրությունը անեն։ Ոնց հասկացաք, որ ձեր նախկին կինը անբարոյական աղջիկ էր։ Դա ինքը այդ մարդ ունեցել էր։ Էլի ամուսնացել էր։ Հետո ինքը գիտես ոնց։ Հետո ինքը այս հորդնի գործի գալիս է, ասեք ես ոչ ծել, ոչ բան։ Իրան ոչ տպել, ոչ բան։ Սենց ասեմ, էլի։ Ատենց, իրան ոչ տպել, ոչ բան։ Էթնի գործի գալիս է, գալի տենեմ է, մի օր է շոր մոր։ Բոլոր անբարոյականներին պետք է ծեծել։ Չէ, ոչ թե տպելով եմ հանել, ինքը սովորել, որ գալիս է, ասենք 3 օր մեր մեր տունը մի շաբաթ, կամ 4 օր ինքը շոր մորը տենմի դեպ չամոդան, մամոդան, սաղ, բացը խուբ, էթներ ինքը։ Ուր։ Բայց իրա հորտուն էլ չեր ատամ։ Բաբշե քուչ ենա։ Մոտ մերկ տարի ամսակ մնացի ենա իրան կարպի տեսայիմ աղբոր ետ աղջիկա տունը, կարպի ամուսնացած։ Այդ իմ աղբոր էտ աղջիկը իրան ասեց, բան աղջիկա, կես միշտ որտել ենք, նգաս կուզես։ Իրան տեսա, ծանոթացա, բանացա մի 4 օր, 3 օր առանքը տենց, հել եկավ գյուղը հարցրեց, ես ոնց տղեմ, ինչ եմ, ես եմեն են, Ատենց անցա մի քանի վաղ գնացին նշան դրեց իրան բեկալա բերիտոն։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Եկեք մասնակից դարձնենք մեր զրույցին Սվետլանա Գասպարյանին, ով Մարսպետի եղբոր կինն է, առիթը ու մեղավորը, որ այս զույգը միասին է։ Քոնս մոտ իրա այդ խոսալն է էլի, ես ինքը ոնց որ ասաց իրան վնուշատան է, ես ինչս ցավում, այն ինչս ցավում, հա։ Ոնց ասեմ, ինքը իրա լավն ու վատը ոնց որ չհասկանա։
ինքը չի հասկանում, ոչ թե չի ուզում անի, այլ չի հասկանում, որ այս գործը պետք է անի իր երեխու համար, ինքը չի գիտակցում, որ իր երեխեն մեծանում է, կարիք ունի կամ ինչ որ պրաստը գիտի, որ ասես մի կտոր հաց այսօր բերեց, այդի սամանափակվեց երեխեն, վերջը տանով կարելի է երեխա պահել մեզացնել, ինքը թղթեր չունի, իրան տարանք, որ պարգասնենք Հիվան, ինքը չուզեց այն ժամանակ, բայց Հիրան լրի լիովին հասնումա, որ Հիրան պետք է հետևենք, ուղղակի ընկել ենք իր կնոջ այս հարցերով, ոնց որ ասած կինը պետք է հետևեր, իր ամուսնուն տաներ, մի քանի տարի առաջ ուզեցանք տանենք բանը, նորքում պարկասնենք, ուղղակի կինը չի կան տան, թե չէ Հիրան լիովին հասնումա ամեն ձևով, իր այդ ամեն ինչով հասնում է, այդ թղթերը ուղղակի դասավորող է պետք։ Վիճում է իր մոտ մեկ էլ տենում ես մի բան, այն չի ես երեխեքին, ղժմ, ճչմ, գիշերվա հազարին կտենաս կգոռա, ես կանի, այն կանի, չի հասկանում ինքը, կարող է ինքը ամեն ինչ անի այդ պահին, դե չենք թողում, խոսքի ամուսինը սալում, այդտեղ գոռում է վրեն, որ ամուսինը մի հատ խոսում է վրեն, էլի մի քիչ թափվում է, կամ հասնում ենք, ոչ ենք թողում հասնի այն աստիճանի, որ ինչ-որ երեխեքին կամ մեկին վնաստա։ Այն մեծ տղու հետ են խոսքի վիճում են, ես գոռում եմ, ասում եմ արի ստեղ։ Տիկին Թորոսյան, արդյոք վտանգ… Երեխու հետ, ընդհանրապես երեխեն ինչ գանաստնում է, ես որ հոգնած գալիս եմ, ասում երեխեն գանաստնում բան, թե չի մոտ ոչ մի բան չկա, ընդհանրապես… Տիկին Թորոսյան, արդյոք վտանգավոր չի տվյալ տղամարդու ներկայությունը հենց իր երեխաների համար, չէ՞ որ այս ոչ ադեկվատ պահվածքը… Տիկին Թորոսյան, ճիշտ ասած, նայելով բազմոցի վրա նստած մեջուրին, հնարավոր չի այդպիսի լուրջ ախտորոշում կատարել, ասել վտանգավոր թե վտանգավոր չի, բայց որ օգուտ չկա ընտանիքին, դա փաստ է։ Տիկինը փաստով շեշտում է, որ երեխաներին եթե չկանչենք, կհարվածի, կվնասի։ Տիկին Վարդուհի, ձեր դեքոր կինը խտացնում էր գույները, թե այսպես էր ասում, ճիշտ է։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Մարսպետ, խնդրում եմ մի վարկյան դադար տվեք այն ամենին, ինչ որ անում եք։ Դուք խոսում եք նույն բանը առանց դադարի, առանց որևէ իմաստ պարունակող նախադասություններով։ Չափազանցնում է։ Մարսպետ։ Կինը չափազանցնում է, տեքոր կինը չափազանցնում է, ինչ է տեղի ունենում, ինչն է նրա բարկության առիթը լինում տանը, որ գիշերը նման պահվածք նույնիսկ կարող է թույլ տալ իրեն։ Իմ հետ եք։ Այո։ Չիք, նստած են գերնում, երեխա են խաղում են, ձայնով են խաղում, իրա ներվեն ազում են, մի խոսացեք, մի ճվացեք, սեմ մարսպետ, երեխա են, էլի ցածիկ են խոսք ու ներվեն ազում են, ես ինչ անմ ես վիճակում։ Ձերք էլ է բարձացնում երեխաների վրա։ Չէ, ձեր, եթե թողնը կա, այդ պահին ձերք բարձրացնի։ Այսինքն, եթե չմիջամտեք, կբարձրացնի։ Այո, եթե չմիջամտեք, կբարձրացնի։ Առողջական խնդիրների մասին ընտանիքում մենք զրուցել ենք Աննա Ներսիսյանի հետ, նա Փարպիի բժշկական ամբուլատորիայի ընտանեկան բժիշկն է։ Դե իր հիմնական խնդիրը հենաշարժից ֆունկցիոնալ խանգարում ունի, այսպես ասած, քալքը խանգարված է, պայմանավորված կոնքալտրային հոդի դեֆարթրոզով, ծանր աստիճանի, ասես 3-4 աստիճանի։ Դա ասես տանոթային հիվանդություններ ունի, հիվանդություն ավելի ճիշտ նշման բարձրություններ ունենում, երբեմն երբեմն ողնաշարի հետ կապված խնդիրներ ունի։ Ինչ հնարավոր ճանապարհներ կա, հետազոտել ենք, խնդիրը դե ինքը վիրահատությունը գումարի հետ է կապված, նախված են ինքը ներկայացվել է որպես սոցանապահով, այսպես ասած, ընտանի, ներկայացվել է նաև որպես սկարկ ունեցող պացիենտ, հենց իր դեֆարթրոզի կապակցությամբ պացիենտին ներկայացել են բժշկասոցիալական փորձագնության հաշմանդամությունը սահմանվել։ Երեխաները թութու լավ են, պարբերաբար հիվանդանում են, բայց այդպես խնդիրներ, այսպես ասած, չունեն։ Առողջական լուրջ խնդիր մայրամեկի մոտ աճի դանդաղում ուներ, որի կապակցությամբ դիմել ենք մասնագետին, առաջարկվել էր բուժում այդ նվան պետք է ներարկեն այդ աճ ավելացնելու կապակցությամբ, բայց հետո ճիշտ ասած հրաժարվեցին դրանից, հիմա երեխան աճում է նորմալ, խնդիր չկա, դպրոցը հաճախում սովորում է։ Որ տարիքում է երեխայի մոտ աճի խնդիրը սկսվել։ Տեսեք, ինչ տարել եմ իրան, ասենք բժիշկի տարել եմ։ Որ տարիքում։ Եվ ինձ ծավալ վախվանից ինքը ասենք չի աճում, բայց մեծել աճում, ասենք խապուստիկ լինի։ Ինքը ասենք որ կիլոյի 100 գրամ ածնվել, բանը, հետո այլ վասկ ունեցավ երեխեն, եւ ասենք նարկոզից եւ հիշողության վրեն ազդեց երեխան։ Հիմա երեխայի մոտ կարգավորված է խնդիրը, որտեւ ասում է որ որոշակի դեղորայք են առաջարկել, որից հրաժարվել եք դուք։ Հարցը ոչ, ես հրաժ երեխու համար դի։ Այո։
երեխու համար արդեն որ ինքն արդեն աճում էր, ասենք դեր դեղը պետ չէր։ Դուք բժիշկ եք։ Չէ։ Բա ինչու եք բժշկական որոշում ներկայացնում։ Եսիմես չուզեցի։ Որովհետև դրված կա այդպիսին այդտեղ եւ դա համարվում է նորմալ։ Որ երեխան ասում է, դա նորմալ։ Չէ, ուզում եմ հասկանամ, Տիկին Մանուկյան, իրական շատ նուրբ թեմայից ենք խոսում։ Եթե ծնողը ի վիճակի չէ գիտակցելու, բժիշկը կարող է պարտադրել։ Ոչ, բժիշկը չի կարող պարտադրել։ Այ այս օրինական պահը չի դասավորված ոչ մի ձևով։ Տեսեք, շատ հաճախ ես ավելի վատ օրինակ եմ բերում, հա, աղանդավորները արգելում են արյուններ արգել, կամ մի այլ դեղորայք տան արյուն պարունակող, հա, եւ երեխան մահանում է։ Չի կարգավորվում։ Ծնողն է որոշում պատասխանատվություն կրում երեխան, բայց սխալ է։ Պետք է պետությունը կրի պատասխանատվություն երեխայի համար։ Այս պահը չգիտեմ իրավական ինչ կարգավորում պետք է ստանա վերջապես։ Ձեր ասած կոնտեքստում, այո, բայց ընդհանուր առմամբ կանոնը այն է, որ պատասխանատվությունը պետք է կրի ծնողը, որովհետև պատկերացրեք բոլոր մարդիկ, հա, մեր տարածաշրջանի երկրների ունենան երեխաներ, ասեն պետությունը արի պահի, կքանդվի ամբողջ տարածաշրջանը։ Չի կարող պետությունը։ Եթե կյանքին սպառնացող վիճակ է, աճի հապաղում է, եթե կյանքին սպառնացող արյուն պետք է փոխներարկվի, Եհովայի վկայի ծնողին հարցնենք, արյուն ներարկենք, թե չէ՞ մարդ երեխային փոքր շատ ոնց որ խտացրեցին, այս դեպքում։ Չէ, բայց այդպես լինում է, չեմ խտացնում, դա շատ է։ Բայց ես կզարմանամ, եթե երեխան պարկած լինի հիվանդա սեղանին, հա, բժիշկը այդ հրատապ դեպքում ծնողին հարցնում է, այո, հարցում են եւ ստորագրում են, պարոն Նուրջանյան, իջեցնում են իրահատարանից, ստորագրում են, որ փոխներարկումը արվում, արյան, անպայման դա ստորագրում է եւ ծնողն ասում է ոչ, այսինքն ծնողը գերադասում է երեխան մահանալի անվամբ, արյան, քան ներարկեք ոչ, արյան, Նուրջանյան, ինչ է քերու գնում, տվյալ դեպքում կինը առանց բժշկի թույլտվության հրաժարվում է երեխային։ Իսկ որտեղից մեզ այդ վստահությունը, որ այս դեպքում էլ ծայրահեղ վիճակի մասին չի կարելի խոսել, կամ հարկավոր չէ։ Այո, եւ վերջապես որ գնահատումով է մայրը գնահատել, որ վերականգնել է արդեն, հա, արդեն լավ է։ Այդ, այսինքն ինչով էս գնահատել, որ լավ է արդեն, ինչով է գնահատել, ես չեմ հասկանում, դա հատուկ մենք ռենտգեն ենք անում, մատների երկարություն ենք ստուգում, էպիֆիզի աճ ենք ստուգում, դուք ո՞նց եք որոշել, որ ես չեմ կարող հեռվից հեռու որոշեմ այդ երեխայի աճը վերականգնվես, թե չէ։ Մեր նկարահանող խումբը ծանոթացավ նաև այս ընտանիքում մեծացող երկու երեխաների հետ, որոնցից մեծը 13 տարեկան արդեն աշխատում է։ Դոր մաման վատանում է, սկզբում ես գնում եմ բան, հարսիկիս եմ կանչում եմ հոպարիս կնոջը, գալց են տենց մեկի հարվաններն եմ ասում, գալց են տենց բաներ ենք անում էլ, շտապմապ ենք անչում, տենց խարդ եվոր տեղմ է պետ կլնում, ասում են իչնում ստեց ապցեկայս բերում եմ, դե հինական քուրս է շատ վախում, ես տենց չէ, որ մեկ ուշը գրնում է, չխոսում դրանց եմ շատ վախում։ Դե մեկ-մեկ, որ բանա ուժեղ է, սկսում է ցավալ ոտքերը, դրանց արդեն ուժեղ որ լացում է, դրանց արդեն նեղում է։ Օրինակ, երեք պապայիդ գնացել ենք գոմեր, բազնախ բյուր, մեր մոտ տենց գնացին կտե պերինը, բան արինք, լիցում ենք, կաշկեն գոմից հանում ենք դորս, 3000 փող առանք։ Ես նենց առանց են գործել ունեմ, տենց մեկ-մեկ ես բանը, գյոզալ են գոգոյին կանչում են, գնում ես բասեն եմ լվում։ Դե սկզվում գալս եմ տուն, տալս եմ գումար մամային, եթե ինչ-որ բանը պետ գալի, բան, զանգում են կամ ասում են, կամ էլ գալս եմ տուն էդ վախտեն, ասում ինչ-որ ես թարագարնում, ինչ-որ պետք է բերմ են տուն։ Ես աշխատում, որ մամայիս պայմ ինքը լավ լինի, ոչ մի ցավ, հոգս չունեն ապշե։ Իմ երազ անգամը շատ, որ ուզում եմ երազ եմ, իմ ամաս շատ լավ լինի ու պապաս, որ լավ լինեն, քուրիկիս լավ պահեն։ Որքան ժամանակ է, որ աշխատում է։ Ես հարցագործներին աշխատել ինքն։ Դպրոցին չի խանգարում։ Չէ։ Մեկեք այդ թեման ինձ թվում է անիմաստ է, լա իհարկե չի խանգարում եւ այլն, ուղղակի չէ, դպրոցից որ տուն է գալիս։ Տիկին Վարդուհի, լավ, հասկացանք։ Ուրեմն ինձ համար ոչ ձեր ոտքն է այդքան մեծ խնդիր էս ֆոնին, ոչ էլ պարոն Մարսպետ ձեր դեռևս մի փոքր անհասկանալից ավելի, ինձ համար աղետ է օրենքով, ոչ օրենքով, փաստացի բարոյապես, հա, որ 13 տարեկան անչափահասը կարա արդեն կրի ընտանիքի հոգս,
ու մտածի իրա միակ երազանքը լինի, ոչ թե չգիտեմ, դա երեխա է, չէ՞, չգիտեմ, մեքենա ունենա, աշխարհով պտտվի, չգիտեմ, բժիշկ դառնա, այլ որ մայրը հայրը լավ լինեն, ինքը արդեն իրա քրոջը պահի։ Պան Մարսպետ, ես չգիտեմ որքանով են իմ խոսքերը լինելու ձեզ համար ընդունելի կամ նույնիսկ հասանելի, ու ինձ վատ եմ զգում այդ բառը օգտագործելով նույնիսկ մեր զրույցի ժամանակ, բայց մի բան պետք է հասկանալ, որ ձեր չափման միավորները պետք է փոխել։ Կյանքը չի սկսվում եւ ավարտվում, եւ հարաբերությունները չեն ստեղծվում ծեծի ներկայությամբ կամ բացակայությամբ։ Ըստ իս, եթե ձեր տանն ինչ-որ մեկը պիտի լողավազան մաքրեր, դա դուք էիք, ոչ 13 տարեկան երեխան, ում վճարում են դրա համար։ Եվ այդպես շարունակ։ Ես հուսով եմ, որ դուք այստեղից հետո ստացվող են բոլոր օգնությունները, որոնք լինելու են, դուք կկարողանաք ճիշտ նպատակին ծառայեցնել եւ ստեղծել մի բան, որը ձեզ առաջ է տանելու, այլ ոչ թե կօգտագործեք դա ինչ-որ մի շրջան ու այդ շրջանն ավարտելուց հետո կրկին կոտրած տաշտակի առաջ կկանգնեք։ Մի բան, որ պիտի փոխվի, դա հաստատ է, ու այդ մի բանը ես տեսնում եմ գլխավորապես դեզայնից յուրաքանչյուրի մեջ։ Հուսով եմ, մենք իրար հասկացանք։ Սիրելի հեռուստադիտող, վերջում խնդրանքս իհարկե ուղված է ձեզ։ Եթե ցանկություն ու հնարավորություն ունեք, ապա արձագանքեք այսօրվա համար այսքանը։ Առողջ ու երջանիկ եղեք, հանդիպենք ցանկացած ժամանակ։